Ողջույն սիրելի ռադիո լսողներ, Alm ռադիոյի եթերում գրապահոցի հերթական թողարկումն է։ Միտք, մտահղացում, գաղափար, խոսք, ազդեցություն, միջավայր։ Սա մի յուրօրինակ շղթա է, որի բոլոր օղակների չընդհատվող կապի շնորհիվ ապահովում է վերջին կետը։ Նման մի շղթա է նաև գրող ընթերցող կապը, որպեսզի այն կայանա, այդ շղթայի բոլոր օղակները պետք է լիարժեք գործեն։ Գրող, հրատարակչություն, գրատուն, գրախանութ կամ գրադարան, ընթերցող։ Երբ նայում ես այդ շղթայի կենսագործունեությանը մեր երկրում, նույնիսկ անզեն աչքով տեսնում ես բազմաթիվ խնդիրներ, որոնք ամեն հաջորդ քայլում կարող են ընդհատել, երբեմն նաև ընդհատում են կապը, ու բաժանորդ ընթերցողը հաճախ դառնում է անհասանելի։ Այնինչ կարելի էր եւ տակավին կարելի է այնպիսի հզոր գործիք, ինչպիսին է հեռուստատեսությունը, ծառայեցնել բարի նպատակների։ Ինչու կապող օղակ չդառնալ գրողի եւ հասարակության միջև, ինչու չծավալել քննարկումներ ու բանավեճեր։ Կան գրողներ, որ ստեղծագործում են ու վատ չեն գրում, կան նրանցով հետաքրքրված, նրանց ստեղծագործություններին հետևող ընթերցողներ։ Ճիշտ է, փոքրաթիվ, բայց կան։ Ինչու նրանց չբերել առաջին պլան, միթե դա բարդ է։ Ամենևին։ Այսօր սիրելի ռադիո լսողներ, ուզում եմ ձեզ համար ընթերցել մեր ժամանակակից մի գրողի Արմենուհի Սիսյանի գործերից մեկը։ Վերջերս լույս տեսած Արդի հայ պատմվածքի ընտրանի գրքի միջոցով ծանոթացա այս հեղինակին, ում սերիալի օգուտները պատմվածքն իսկապես հետաքրքրեց, քանզի յուրօրինակ տեսանկյունից է ներկայացնում սովորական հայկական ընտանիքի մոր կերպարը, ժամանակակից իրողությունների ու նրա ապրած կյանքի համադրության մեջ։ Այդ պատմվածքը փոքր-ինչ ընդարձակ է մեր հաղորդման ընթացքում ձեզ ներկայացնելու համար։ Ուստի խորհուրդ կտամ որևէ գրախանութից ձեռք բերել նշածս գիրքը եւ ինչպես ասվում է, անձամբ ծանոթանալ։ Եվ եթե սիրում եք ոչ միայն կարդալ, այլև խորհել այն նյութի վրա, որն ընթերցում եք, ապա չեք ափսոսա։ Իսկ մինչ այդ եկեք միասին ընթերցենք Խռռոցը պատմվածքը։ Խռռոցը սկսվում էր խորքից, համընթաց աճում էր ու պայթում ահագնորեն։ Զարմանալի ճշգրտորեն կրկնվում էր նույնը, առանց տոնայնության ու ռիթմի դույզն-ինչ փոփոխման։ Ասես կամերտոնով վերահսկվում էր ռիթմը, կատարյալ մի անկատարություն, ներդաշնակ մի կակաֆոնիա։ Խեղճ ականջ, թե արթուն է, իսկ ականջը արթուն էր, թեև փափագում էր քնած լինել։ Նա պատրաստ էր հրաժարվել իր երաժշտական կրթյալ լսողությունից, իր թմբկաթաղանթից, ձայնային տատանումներն ընդունող կարևորագույն ոսկրիկներից, որ պարունակում է իր ներքին ականջը։ Այո, կցանկանար խուլ լինել։ Դա ավելին էր, քան թնդանոթների համազարկը, քան պորտկացող ամպերի որոտը, անհամար սմբակների միաժամանակյա դոփյունը։ Ականջը կին էր, գիտեր դիմանալ։ Դիմանում էր հերոսաբար ու դիմադրում էր, բայց այլևս անտանելի էր։ Աստված վկա, այլևս անկարելի էր դիմանալ այդ անկիրթ հնչյունների վերուվարումին։ Մի խուլ ֆսսոց, հետո անհարկի ճրթված մի լար, ու վարընթաց բղբղում էր անհայտ նոտաների մի խառնիխուռն շփոթ, ու երբ խռռոցը հասնում էր մելոդիկ գագաթնակետին, թվում էր ականջը ահա կխելագարվի։ Ապա նույնը կրկնվում էր նորից ու նորից, ձգում գիշերի անվերջությունն իր փքուն առաձգականությամբ, ու գիշերը լուծվում էր խռռոցի անվերջության մեջ, վերածվելով խառնիճաղանջ մղձավանջի։ Սկզբում կինը փորձեց զգուշորեն շարժել նրան, ապարդյուն։ Խռռոցն ավելի հզոր էր, քան շարժումը։ Հետո փորձեց նույնը փոքր-ինչ ուժեղ։ Խռռոցն ընդամենը փոխարկվեց դժգոհ գրմռոցի ու նորից ընկավ իր հունի մեջ։ Այս անգամ կինն ուղղակի հրեց։ Վերջապես լռություն տիրեց։ Օ, աշխարհի ամենահրաշալի ձայնը լռությունն է։ Ինչպիսի կատարելություն։ Կինը գգվանքով գլուխը դրեց տղամարդու ուսին, փարվեց շնորհակալ ու փակեց աչքերը։ Մի քանի ձգված վայրկյան ու պարզվեց, որ դադարը սոսկ նախապատրաստություն էր նոր, առավել կատարելագործված վարիացիայի։ Այս անգամ խռռոցը նրա համար դարձավ իրական մի տղամարդ, կոշտ, հաստակաշի ու կարծր։ Խռռոցը մեկ հոխորտանք էր ու սպառնալիք, մեկ ծույլ անտարբերություն ու անըմբռնողություն։ Կանացի ընդվզումը վերածվեց ազնիվ ինքնապաշտպանության, ու կինը սկսեց ցնցել տղամարդու ուսը, թիկունքը, վերջապես մի պահ ետ եկավ, ականջը սրեց կնոջ բողոքներին, ապա անհաղորդ շրջվելով դարձյալ արձակեց իր հռնդյունը։ Կինն անցավ բացահայտ ապստամբության, քաշքշում էր թևից, ցնցում ուսը, վերջինս այդ պահին լռում էր, հաջորդ պահին դարձյալ նույնը, անհաղորդ կնոջ տքնանքին։
Խռոցն ընկել էր իր տարերքի լայնաշուրջ մածուցիկության մեջ ու այժմ տղամարդու բերանի խոռոչից դուրս էին մղվում տխեղծ կենթանական ինչ-որ մշմշոցներ, ինքնաբավ ու հեղք փնչոցներ։ Խռոցը շարունակաբար սղոցում էր ուղեղը իր կրկնության բութ վերարտադրությամբ ու զգայուն կինն ընկավ հուսահատության մեջ։ Նյարդերը գերլարվեցին, հույզերը պրկվեցին, իր ապրած ողջ համատեղ կյանքը տեղափոխվեց գիշերվա թատերաբեմ, պատկերվեց գիշերվա լույսով։ Ամեն բան եղել է ճիշտ այնպես, ինչպես հիմա։ Տղամարդը երբեք էլ չի հասկացել իրեն, անընդունակ է եղել թափանցել ուրիշ տեսակի մեջ ու միշտ մնացել է իր խռոցի սահմաններում, անբեկանելի ու ինքնաբավ։ Սահմանափակ իր տարողության մեջ, երբեք չի տեսել իրենից դուրս եւ ոչ էլ ցանկացել է փորձել ավելին։ Իր ջանքերը միշտ ապարդյուն են եղել ու իրեն մնացել է լոկ դիմանալու դառնությունը, որը միայն թանձրանում էր տարիների հետ։ Խռոցն արդեն ազդարարում էր տղամարդու համոզված իրավացիությունը։ Այժմ այն անդրդվելիության համազարկ էր, սահմանափակության հաղթանակ։ Տղամարդու ուժետ հաշտված կնոջը թվաց, թե միշտ էլ այդպես է եղել։ Ինքը մենակ, ցավն իր հետ, իսկ տղամարդը քնած իր հանգստի տիրույթներում, ուր խլում էր նաև իր բաժին հանգիստը։ Քունը կորցրած կինն ատեց գիշերը, իր ականջը խռոցով լցնող տղամարդուն եւ հնազանդ իր տաժանակրությունը ականջները խցեց բամբակով։ Ականջը չէր ուզում լսել խռոց։ Ականջը կին էր։ Սիրելի ռադիոլսողներ, գրապահոցի վերնատանը այսօր հյուրընկալել են գրող Արմենուհի Սիսյանին։ Բարև ձեզ, Արմենուհի։ Բարև ձեզ։ Միանգամից անդրադառնանք այսօրվա հայ գրականությանը, որքանով է այն արտացոլում իրականությունը։ Ճշմարիտ մտավորականը, նույնպես եւ գրողը, չի կարող անտարբեր անցնել հասարակական հնչեղություն ձեռք բերած իրադարձությունների կողքով։ Բայց չգիտես ինչու գրողից պահանջում են, որ անմիջապես այդ իրադարձությունները հաջորդ օրից դառնան նրա գրականության գեղարվեստի նյութը։ Բայց հաջորդ օրն եւ այդ որպեսզի այն դառնա գրականության նյութ, դա լուրջ չի կարող դառնալ, լավ գրականություն չի կարող լինել։ Ինչպես որ երաժիշտը կամ նկարիչը չի կարող վազել հանրահավաքի եւ հենց այնտեղ ստեղծել իր գործը։ Սա նույն ստեղծագործական process-ն է, պարզապես ստեղծագործության գործիքներն են տարբեր։ Մի դեպքում վրձինն է, մի դեպքում նոտագրությունն է, մեկ այլ դեպքում գրիչն է կամ բառերն են։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուրը պետք է լինի իր տեղում, իսկ գրողի տեղը իր գրչի հետ ուզում եք իմանալ մենությունն է, առանձնությունն է, որտեղ նա կկարողանա իմի բերել իր աշխարհայացքը, իր կենսափորձը, իր ասելիքը։ Կարծում եմ հենց սա է նկատի ունեցել Կոստանդզարյանը, երբ գրել է, որ գրականությունը հովիվների գիտություն է։ Այսինքն գրողը կարիք ունի, խիստ անհրաժեշտություն ունի մենության, առանձնության, որտեղ կկարողանա իմի բերել իր աշխարհայացքը, իր ասելիքը։ Միայն այս դեպքում կարող է ծնվել ճշմարիտ գրականություն։ Անշուշտ իրականությունը պետք է արտացոլվի գրողի գրի մեջ պետք է արտացոլվի։ Խնդիրն այն է, թե ինչ է տեսնում գրողը, ինչպես է տեսնում, ինչպես է անցկացնում իր պրիզմայով։ Իհարկե, եթե անկեղծ է իր գրի հետ։ Դուք շատ լավ բան ասացիք, որն է գրողի տեղը, ստեղծագործելու առումով Կոստանդզարյանի ասածին մի անգամ այն համամիտեմ, չեմ պատրաստվում վիճարկել, այ հասարակության մեջ որն է հայ գրողի տեղը։ Արդյոք տեղ ունի նա այդ հասարակության մեջ կամ նրա գրքերը որքանով տեղ ունեն այդ հասարակության մեջ, եթե չունեն ինչու։ Գիտեք, այսօր շատ տարածված է այն միտումը, որ այսօր չեն կարդում, այսօր չկա գրականություն, այսօր գրողը չի գրում այնպես կամ չի տալիս հասարակությանը այն, ինչ որ պետք է որ տար։ Բայց ես կասեի, սրանք ավելի շատ երևի թե ինչ-որ մոդայիկ դարձած արտահայտություններ են, որովհետև ինքս լինելով գրականության մեջ ես տեսնում եմ, որ այսօր կա այդ ընթացքը, գրական ընթացքը կա, գրողները գրում են, պարզապես հասարակության եւ գրողի միջև, ընթերցողի եւ գրողի միջև բացակայում է այն անհրաժեշտ օղակը, այն անհրաժեշտ կապը, որ կարող էր ավելի մերձեցնել նրանց մեկը մյուսին։ Եթե համարենք դա հրատարակիչների գործն է կամ գրախանութները պետք է այդ ամենը անեն, ինչ է կատարվում այսօր մեր իրականության մեջ։ Գրախանութները օր-օրի փակվում են։ Այսօր 3-4 գրախանութ են երևի, որ մնացել են մայրաքաղաքում, թեպետ մենք գնում ենք դեպի գրքի մայրաքաղաք այդ հանդիսավոր միջոցառումներին, որ շուտով Հայաստանում է լինելու, Երևանը որպես գրքի մայրաքաղաք։ Չեմ ժխտում, որ չեն կարդում կամ քիչ են կարդում։ Կա, բայց գիտեք, դա եղել է բոլոր ժամանակներում։ Մեր շրջանում չեն եղել չկարդացողներ, իհարկե եղել են։ Եվ այսօր անընդհատ այսպես քարկոծել, անընդհատ վատաբանել, որ այսօր վատ երիտասարդությունը այսօր չեն կարդում, կարծում եմ ճիշտ չէ։ Բայց նաև կա այստեղ մի նրբություն, երբ որ անընդհատ ասում ենք այսօր գիրք չկա եւ չեն կարդում, ակամա ուշադրությունը բևեռվում է դեպի գիրքը։
Եվ այս վերջին շրջանում նկատել եմ, գրախանութ հաճախ եմ այցելում եւ տեսնում եմ բավականին ակտիվ շարժ եւ հատկապես երիտասարդներ են գրախանութում։ Դա ինձ շատ է ուրախացնում, ճիշտն ասած, որպես էքսպերիմենտ իմ երկու տպագրված գրքերը արդեն մի քանի տարի է գրախանութներում բարբերաբար տանում եմ, որպեսզի տեսնեմ իսկապես չկա ընթերցող թե ոչ։ Եվ շատ հաճելի ինձ համար անակնկալ էր, որ ոչ ընթերցողներ կան։ Ես չեմ ասում բեսթսելեր, այսօր իմ գրքերը ոչ, իհարկե, պարզապես ամեն ինչ համեմատության մեջ է եւ բարբերաբար ես լրացնում եմ իմ գրքերը, տանում եմ։ Նույնիսկ հարցրել եմ վաճառողին, իսկ ովքեր են գնում, որովհետեւ երբ որ ինձ անոթներն են գնում, ես ի վերջո իմանում եմ այդ մասին, որովհետեւ նրանք եթե ինչ-որ բան դուր է եկել, հետո ասում են, խնդրում են գրիր այնտեղ մակագրիր, այսպես ես իմանում եմ, բայց հիմնականում չեմ իմանում ովքեր են գնորդները եւ ընթերցողները։ Ուղղակի խնդիրն այն է, որ դա քիչ է քարոզվում։ Ցավոք սրտի այդպես է, գիրքը այսօր ավելի յետին պլան է մղված, քան ասենք նշանակությամբ ոչ առավել կարևոր մի շարք բաներ, որ կարծում եմ այսօր այդ խնդիրը չի որ թվարկենք, թե ինչն է այսօր ավելի շատ գովազդվում։ Իհարկե, այստեղ շատ մեծ դեր ունի հեռուստատեսությունը, մամուլը, ռադիոն, կարծում եմ։ Այ կուլտուրայի ալիքով բոլորիս ծանոթ ալիք է, այնպեսի հրաշալի հաղորդաշարեր ենք տեսնում, չէ, նվիրված արվեստին, գրականությանը։ Վատ բան չէ փոխազդեցությունը, լավ ազդեցությունը։ Կարելի է օրինակ վերցնել այդ նման բաները եւ ոչ ասենք ամեն օր միայն լսել շոու բիզնեսի հետ կապված, ով ում հետ ծանոթացավ, ով ում հետ սրճարան գնաց, ով ում հետ քնեց եւ նման բաներ, որ ուղղակի չի կարելի այդքան անընդհատ միայն դրանով ապրել եւ ներծծվել միայն այդ բամբասանքներով։ Շատ ուրախ եմ, որ վիճակվեց երևի տեսնել, որտեղ իս տարբերությունը ամեն դեպքում նկատում եմ, գուցե լավատես եմ, գուցե ավելի չափաբաժինը լավատեսությանս ավելի շատ է հայացքիս մեջ, բայց նկատում եմ, որ երթուղայնում կարդում են, աղջիկներն են հիմնականում կարդում, որը առաջ բացառվում էր, եւ արդեն կան որոշ տղաներ, որոնք ուզում են նույնպես կարդալ, կամ ինչ-որ չեն ամաչում կարդացածի մասին խոսելու համար։ Կամ ուզում են ծանոթանալ կարդացող աղջկա հետ ու պետք է թեկուզ դրա համար պետք է որոշ չափով համապատասխանել մակարդակին։ Ընդհանուր առմամբ մենք պրպտուն միտք ունեցող ազգ ենք, իսկ պրպտուն մարդիկ առանց գիր գրականության տեսակ չեն պատկերացնում, իրենք միշտ զուգահեռ են քայլում պրպտողները եւ գրագետները։ Այո, ցավոք սրտի մենք շարունակ հայացքը մեր դեպի ետ է, հայտնի բան է, որ Մշո Ճառընտիրը փրկվել է գաղթի ճանապարհին փաստորեն, թողել են իրենց բեռները եւ ընդ որում ի պատիվ կանանց սարել են կանայք, երկու գաղթող կին։ Երկու կին, այո։ Թողել են իրենց բեռները, գիրքը բաժանել են երկու մասի, որ կարծեմ, եթե չեմ սխալվում, 32 կիլոգրամ էր կշռում, կապել են իրենց մեջքին եւ բերել են, թաղել են կեսը, մի մասը կարծեմ ճանապարհի եզրին են թաղել, մի մասը բերել են եւ Էջմիածին են։ Այո, այժմ Մատենադարանում են, երկու մասը իրար հայտնաբեր գտնվել են, միացել են։ Փաստորեն ինչքան արժևորված է եղել գիրքը մեզանում եւ ինձ համար որպես կին ուրախալի է, որ այո, հատկապես երկու կանայք են արել այդ քայլը։ Ձեր կոնկրետ գործից ելնելով եմ ուզում հարցը տալ, խոսքը սերիալի օգուտները պատմվածքի մասին է, որը շատ տպավորիչ էր, հատկապես գլխավոր հերոսու Սիրուշի զուգահեռը, երբ ինքը սերիալին զուգահեռ անցեկացնում իր ամբողջ կյանքը, պես քննում է, ծանրութեթև է անում եւ գալիս է եզրահանգումների։ Ընդհանրապես ինչ խնդիրներ ունի այսօր կինը, ինչ մտորումներ։ Այդտեղ ուրեմն Սիրուշի կերպարով Փաստորեն այդտեղ կնոջ անձնական դրաման եմ ես փորձել տալ, որը հասարակական հնչեղություն է ստացել։ Նա միակը չէ։ Այս ես աչքիս առաջ պրոտոտիպ ունեցել եմ անշուշտ, եւ բազմաթիվ ընթերցողներից հետո ինձ անոթները առաջին հերթին զանգարում ասում են՝ «Վայ, ինչ ճիշտ է, գիտես, ոնց որ օրինակ մեկն ասում է տատիկիս մասին լիներ, մյուսն ասում է ոնց որ մորաքույրս լիներ, ոնց որ մայրս լիներ»։ Իսկապես դա հասարակական բնույթ է ունեցել։ Ոչ մեկը չասեց ոնց որ իմ կյանքից լինի։ Դե տարիքային առումով երևի չէ, որ Սիրուշը արդեն առաջացած տարիքի կին էր եւ սա այն սերունդի կնոջ մասին էր, որոնք անցել են այն բրազիլա-մեքսիկական սերիալների բովով։ Եվ հայկինը, որ ընդունված էր մշտապես, որ պետք է լիներ այսպես համբերատար, նամուսի գերի, ատամները սեղմած տանելով իր բոլոր կյանքի կողմից վրա հասած դժբախտությունները, աղետները, ընդհանուր մինչև ամուսնու դավաճանությունը եւ միշտ լռեր, որովհետեւ նա հայկին է, որովհետեւ նա պետք է այդ ամենը անմռունչ տանի եւ հանկարծ հարևանները։ Այո, հենց այդ նախադասությունն է։ Հանկարծ տեսնում է միանգամայն այլ կնոջ կերպար եւ այնքան է ներմուծվում դա իր կենցաղի մեջ, որ ամեն օրը մի քանի անգամ կրկնությամբ հանդերձ բոլորը նայում են այդ ամենը մեր հայ կանայք եւ հնարավոր չէ որ դա չունենար իր ազդեցությունը բնականաբար եւ վատ առումով եւ ինչ որտեղ լավ եւ նրա մոտ հարց է առաջանում իսկ ինչպես է ինքը ապրել
այ իր մոտ, այս շարունակ այս պահը կա, չէ՞, դու միջի գետնա երազ է տեսնում, իր առաջարկություն է ստանում իր սիրելի հերոսի կողմից ամուսնության եւ առաջին պահը այնուամենայնիվ Հայկինը խոսում է նրա մեջ, ասում իսկ ինչ կասեն հարևանները, ինչպես դուք ասացիք, նա արդեն թորնատեր է, աշխատել եմ հումորով ներկայացնել, ընդհանրապես զգտում եմ տխուր բաների մասին հումորով խոսել եւ ընդհանրապես հումորի մեջ մի քիչ թախտի չափաբաժին բերել, որովհետեւ այ վերջո գիր է դառնում, գրականություն է։ Այս 20 տարիները, որոնք ոչ միայն բրազիլա-մեքսիկական սերիալների բովով, այլ նաև շատ այլ փորձությունների բովով անցան, եւ հասարակություն, եւ կանայք, եւ տղամարդիկ բոլորս, պատերազմ, չգիտեմ, շրջափակում, դժվարություններ, անկումներ, արտագնա աշխատանք, բանդախտության նոր հերթ, կանանց ուսերին շատ ծանրություններ են դրված, բայել ընտանիքը, մեծացնել երեխաներին, այս ամենը ձեր գրողի հայացքով ինչ ազդեցություններ են գործել ընդհանրական հայ կնոջ կերպարի վրա։ Ընկալումները առաջվանը չեն կարող լինել, ինչպես որ ինձ համար հիմա ընկալման տեսակետից ես չեմ ուզում զատել, առանձնացնել հատուկ հայ կնոջ կերպար, որովհետև դա իշա հայ կնոջ չի եղել երբևէ։ Մենք մեր թեկուզ գրականությունից եկող սովոր ենք տեսնել հայ կնոջ կերպարը խոնար, կուժնուսին, այսպես ասած, ջրի գնալիս խոնար հարս կերպարով, բայց Հայկինը բոլորովին չի զիջում իր հոգևոր հարստությամբ, իր հոգու հարստությամբ, իր գեղեցիկ ընկալումներով, իր սիրո անverջ անսահման պաշարով այլ ազգի կանանց բնականաբար եւ այսօր ես ավելի հակված եմ կնոջը տեսնել այսպես տիեզերական ավելի հայացքով Աստված ստեղծել է տղամարդ եւ կին եւ բոլորովին էլ չի այսպես ստորաբաժանել որ կին դու այս ազգության ես պատկանում ուրեմն դու պետք է այսպես լինես իհարկե ազգային մենտալիտետ ուզենք թե չուզենք կա մեզանում եւ դա հաճախ ի նպաստ մեզ է փառքաստո որ շատ բաներ կա որ հայ կնոջի համար պատիվ է բերում բայց այնուամենայնիվ կինը այսօր կարծում եմ ավելի ազատագրված է ավելի ազատ է իր հայացքով դա գուցե եւ հենց մեր կենցաղն է թելադրել որովհետեւ այսօր կինը միայն միտված չէ միայն սերնդի շարունակականության ապահովելու խնդրով եւ թեկուզ միայն դաստիարակելու երեխայով այսօր կինը եւ ինչու ոչ նաեւ հայ կինը եւ աշխատում է դրսում եւ կարողանում է անել այն ամենը ինչ որ կարող է անել եւ տղամարդը ես ֆեմինիստական գաղափարներին ամենևին չեմ խրախուսում բոլորովին դա չէ որ ուզում եմ ասել բայց նաեւ կողմեմ որ կինը պետք է լինի ազատ իր մտածելակերպով իր գործունեությամբ, որտեղ դրանից միայն կարող է շահել եւ տղամարդը եւ ընտանիքը եւ հասարակությունը։ Ի վերջո կնոջ կոչումը շատ ավելին է։ Նախ եթե Աստված արդեն կնոջը այդ մեծ առաքելությունը տվել է, կյանքը շարունակելու առաքելությունը, որ մեծագույն պատասխանատվություն է։ Դա նաև բազմաթիվ ազանցիալներ ունի իր կողքին, եթե ոչ ավելի սկզբնաղբյուր, այսինքն կինը պետք է լինի սիրո աղբյուր տղամարդու համար, կարծում եմ։ Պետք է այդ ներդաշնակություն կարողանա իր մեջ այնքան ունենալ, որ նաև տարածել իր շուրջը դա։ Եվ հենց միայն այդպիսի կնոջ կողքին տղամարդը կարող է իրեն տղամարդը զգալ։ Տղամարդու մեջ այդ տղամարդկային հատկանիշները կարող են ավելի ծլարձակել եւ խելացի կին իրականում երբեք ուժը այն ինչ որ նա ունի հոգեվոր պաշարով ունի երբեք չպետք է փաթաթի տղամարդու վզին ըստ իս հակառակ դեպքում ինչ որ մի բան խեղվում է անպայման եւ երբեք մի հավատացեք որ ուժեղ կինը չի ցանկանում իր կողքին ունենալ տղամարդ նրա հիմքում իրականում շատ թուլություն կա եւ իրականչուր ուժեղ համարվող կին իրականում ցանկանում է ծվարել ուժեղ տղամարդու թևի տակ ծվարել այո պես է պետք է մեկը մեկին դրացնեն եւ հիմա այն կինը որ պարզապես թույլ չի տալիս որպեսզի տղամարդ իրեն տղամարդը զգա իր կողքին մի խոսքով սա երևի հավերժական հարց է եւ նաեւ անպայման արտացոլվում է գրականության մեջ իսկ կներեք մեր գրողները որքանով են ասենք ժամանակակից տեխնիկական միջոցները օգտագործում որքանով են օգտագործում նկատում ինտերնետ չգիտեմ Facebook բան ոնց հասկանում ունեք դուք օգտագործում եք այսօր եթե մարդը համարում է իրեն ժամանակակից իսկ գրողը անպայման պետք է ժամանակակից լինի պետք է համընթաց շարժվի որպեսզի կարողանա տեսնել փոփոխությունները իրականությունը իսկ քանի որ կյանքը զարգանում է եւ շատ արագ է զարգանում հետեւաբար նաեւ տեխնոլոգիաներն են փոփոխվում հետեւաբար անպայման պետք է նաեւ տիրապետի համակարգչային այդ հմտություններին ինտերնետին ես ինքս ամեն օր պարտադիր ինտերնետով եմ նորություններին ծանոթանում այդքան էլ չեմ վստահում հեռուստատեսային ճիշտ ասած նորություններին իհարկե նայում եմ բայց ամեն ինչ տեղեկատվությունը աշխարհի հետ քո կապը անմիջական ինտերնետով կարող ես ապահովել
Եվ նաև ամեն մարդ կարդում է ինչ իրեն հետաքրքրում է։ Ես նաև կարող եմ արվեստի, գրականության շատ ու շատ բաների մասին տեղեկություններ ինտերնետով ունենալ քաղել։ Եվ կուզեի, որ գրողները ավելի շատ շփում ունենային ինտերնետի։ Ցավոք սրտի միջին տարիքի մեր հայ գրողները այդքան էլ 1000-ից 1 կամ 2-ն է դա դեռ ասենք թիվ չէ, կուզեի շատերը անմիջական կապ ունենային ինտերնետի հետ, որպեսզի նաև նորություններին, իրողություններին քաջատեղյակ լինեին եւ նաև տեղյակ լինեին մեկս մյուսից։ Ես ինքս իմ գործերը հատուկ ինտերնետային կայքերի չեմ հղում ճիշտն ասած։ Եվ շատ ուրախանում եմ, որ երբեմն տեսնում եմ ինտերնետում բավականին շատ կան իմ գործերից։ Այսինքն գոյություն ունեն ինչ որ սայթեր, ինչ որ տեղեկատվական գրական արվեստի բնագավառի ինչ որ սայթեր ասեմ, էջեր ասեմ, որոնք մամուլից համապատասխան մամուլից քաղում են այդ նյութերը եւ տեղադրում են իրենց էջերում։ Եվ բավական է ասենք որևէ գրողի անուն ազգանուն Google AM-ով, եթե հայ գրողների մասին է խոսքը, հավաքես եւ նրա մասին բավականին տեղեկություններ ըստ իր գործերի կարող է ստանալ։ Դա արդեն կարծում եմ կարևոր չէ գրքով կարդացիր, թե ինչպես կարդացիր, կարևորը այդ ձևով ընթերցեցիր։ Եվ այդ ձևով նաև մենք ստանում ենք ընթերցողների մի մեծ բանակ նաև։ Խոսքը հասավ տեղ։ Այո, այն որ հաճախ տարեց չասեմ, որոշակի սերունդից ավելի բարձր տարիքի գրողները եւ ոչ միայն գրողները, առհասարակ ծնողները, մարդիկ սովորաբար երեխաներին թույլ չեն տալիս, զայրանում են ամբողջ օր ինտերնետի առաջից, իհարկե սխալ է, կախվածությունը, ցանկացած կախվածության ես դեմ եմ, բայց իրականում նրանք կարդում են։ Այդ ձևով էլ կարդում են, միայն թե թող կարդան, ոչինչ, թող կարդան ինտերնետով։ Դե համակարգիչն ընդամենը գործիք է, նայած թե ով ինչի համար է գործիքը օգտագործում։ օգտագործում։ Գրքին չի փոխարինի երբեք, որովհետև այն ինչ որ ստանում ես գրքից, այն ջերմությունը որ ստանում ես գրքից չի կարող տալ ինտերնետը։ Ինտերնետով ավելի լավ է ուղղակի ինֆորմացիոն տեղեկատվական ինչ որ բաներ քաղել։ Իսկ զուտ հոգու համար միայն գիրքը կարող է տալ։ Նույնիսկ եթե գրքի էջը շոշափում ես, գրքի շապիկը շոշափում ես, կարծես հոգին ես գում գրքից, գիրքը անշուշտ ունի հոգի։ Եվ հեղինակի հետ նաև անմիջական ինչ որ կապ է, եւ դու ստանում ես նրանից եւ տալիս ես նրան, որտեվ այն ինչ որ քաղում ես հեղինակի տողերից, երբեմն դա ամբողջ կյանքում կարող է քեզ ուղեկցել։ Շնորհակալություն ձեզ հետաքրքիր պատմվածքների համար եւ այս հետաքրքիր խոսակցության։ Սիրելի բարեկամներ, մեր հաղորդումն ավարտվեց։ Մինչ նոր հանդիպում Արմ ռադիոյի եթերում։